Պետրոսյանների կյանքի նոր լուսավոր կետն է, ծննդատնից հեռանում են վերածննդի նոր պատմության սկիզբը դնելով։ Երկար սպասված մանկան ճիչը նորից ժպիտ ապրելու հույս ու լույս է բերել այս ընտանիքում։ Ռազմաճակատում միակ որդուն կորցնելուց հետո ամուսիններն ի սկզբանե որոշել էին, ամեն գնով նորից պետք է զավակ ունենան։ Հենց նորից կորցրեցի, հենց առաջ միտքս եկավ հենց այդ, որպեսզի երեխա ունենամ։ Ուրիշ փրկություն չկար, այդ վիշտը տանելու, ուրիշ ձև չկար, հենց անմիջապես է որոշել։ Վիշտս մի կողմ դրած, ես ամբողջ օրը մտածում էի բժիշկների, այցելեմ, կարողանամ բալիկ ունենամ, ինչ գնով լինի, կարողանամ բալիկ ունենամ, իմ ուշք ու միտքը դա էր։ Կրկին մայրանալու ցանկությունը մեծ էր, բայց առողջական խնդիրները, ռիսկային տարիքն ու հոգեբանական ծանր ապրումները անընդհատ նոր խոչընդոտներ էին ի հայտ բերում։ Շուրջ 3 տարի բացասական արդյունքով բազմաթիվ բժշկական հետազոտություններն ու հղիության անհաջող փորձերը ավելի ու ավելի էին հուսալքում ծնողներին։ Երկար պայքարից հետո ամուսինները որոշել էին հրաժարվել այդ մտքից, ինչև այն պահը, երբ տիկին Արուսյակը երազ տեսավ։ Հենց այն ժամանակ տեսա, որ ինձ ասեցին, որ չեմ կարող երեխա ունենալ։ Հուսահատությանս մեջ տեսա երազ, որ փոքր բալիկ դրեցին իմ անկողնում, իմ բարձի վրա։ Երեխային ասեցի անունը ինչ է, այս երեխայի, այդ ով որ դրեց, չեմ հիշում ով էր։ Ասեցին գլխարկի վրա գրված է։ Գլխարկի վրա կարդացի գրած էր Գրիգոր Լուսավորիչ։ Ես արդեն դե հույս չունեին, որ կլներ, ոչ, այս 3 տարի է ես բժիշկների մոտ եմ, բոլոր բժիշկների օգնությունն եմ ստացել, բայց ապարդյուն չէր ստացվում ոչ մի բան։ Հետո մեր մայրերի հարցազրույցները, որ լսում էի, ամեն մի մայր, որ իր հերթին ասում էր, Աստված ինձ հրաշք արեց, ասում էի մտքիս մեջ, Աստված, դե այդ հրաշքը ինձ էլ արա, էլի։ Այդ հրաշքը ի վերջո կատարվեց, բայց նոր սկսվող դժվարին ճանապարհն ու պայքարը դեռ առջևում էին։ Փոքրիկը ծնվեց վաղահաս, ընդամենը 600 գրամ քաշով։ Ծնվեց իր հայրիկի ծննդյան օրը ու հիվանդանոցում ոչ մի հույսեր չէին տալի բժիշկները, որ կապրի, փառք Աստծո, որ գոնե էլի ուրախություն եղավ իմ տան մեջ, իմ բալիկը եկավ էստու։ Դեն իրա տունն է, ինքը հասկանում է։ Տիկին Արուսյակը 99 օր մնացել է հիվանդանոցում, այդ ընթացքում ոչ մի օր ու ժամ չհեռանալով նորածին որդու կողքից, ամեն օր աղոթելով սպասել է, որ միասին են հեռանալու ծննդատնից։ Ես խոստացա իմ բալիկին, եթե գնալու եմ ստեղից, մենակ քո հետ եմ դուրս գալ հիվանդանոցից, իմ բալիկին խոստվեցի ու մնացի իրա կողքին գիշեր ու ցերեկ։ 99 օր էլ փնտրել եմ նորույս, գտել ենք 99-րդ օրը, այսօր են 99-րդ օրը, նորոս տուն է գալի, նորոս։ Արդեն բալիկիս ապրել է, որ բժիշկներն ասեցին վտանգը վերջացել է, ապրում է, արդեն իմ համար նոր կյանք էր, նոր սկիզբ էր։ Ապրելու նոր իմաստ վերագտած ու նոր նպատակներով լիահույս ծնողներն անկեղծանում են, իրենց դստեր ամուսնությունից հետո տունը դատարկվել էր, լռություն էր, չկար որևէ նպատակակետ, ամեն ինչ միայն ցավոտ հիշողություններ էր արթնացնում։ Այդ մեր մեծ սենյակը, որ տեսակ, այդ սենյակում ամբողջ օրը նստած էինք, ինքը հենց այր ես, մենք խոսալու բան չունեինք, իսկ որ արդեն հիմա ես մտածում եմ, այս ծրագիրը սկսեմ իրան, ամուսինս այս մի ծրագիրը կասի, կմտածենք, որը ոնց անենք, չէ՞։ Իսկ այն ժամանակ մեզ համար չկար ոչ մի, խոսալու նյութ էլ չկար։ Ես մտքով իմ նորոյի հետ, ինքը իր մտքով էլի նորոյիս հետ էր, ու տենց ամեն օր, այդ շատ դժվար է։ Դժվար ու ինչ-որ տեղ նաև հերոսություն է այս տարիքում երեխա ունենալու որոշում կայացնելը, շարունակում է տիկին Արուսյակը սեփական փորձով, հորդորելով որդեգորույս մյուս մայրերին հետևել իր օրինակին, պայքարել, հավատալ ու սպասել հրաշքի։ Ես մեր մայրերին խորհուրդ կտամ, որ եթե հնարավոր է, ինչքան հնարավոր է, փոխեն իրանց կյանքը, որովհետև իրոք դժվար առանց բալիկի ապրել տան մեջ։ Ես պայքարելու կոչ եմ անում, որովհետև հավատացեք, ես պայքարել եմ։ Այսօր, որ հարժանացամ այսօրվա, ես պայքարել եմ շատ շատ երկար, ամեն օր,
Թողայն մայրերը ովքեր երազում են, հենց այս ամսից, հենց իմ Գրիգոր Լուսավորիչը, որ իմ տունը լուսավորեց, լուսավորի այդ մայրերի տունը, թեկուզ երազով գնա, ասի, որ դուք բալիկ եք ունենալու, իմ Լուսավորիչը օգնի բոլորին, բոլորին, ոնց որ օգնեց մեզ, եկավ հասավ մեզ. Փոքրիկը 44-օրյա պատերազմում անմահացած կրտսեր սերժանտ Նորայր Պետրոսյանի նույն անուն եղբայրն է։ Պատերազմի առաջին օրվանից Նորայրը եղել է ռազմաճակատում, մարտնչել հակատանկային մարտկոցի կազմում, նույնիսկ շրջափակման մեջ հայտնվելուց հետո աննահանջ կռվել է։ Վերջին անգամ զանգել է ծնողներին հոկտեմբերի 8-ին և նույն օրն էլ ժամեր անց անմահացել։ Շատ երկար խոսեց հետս ու լռության մեջ էր, տարածքը լոր էր։ Ասեց, ինչ կա, մամ, ինչ կա, խոսա էր, ինչքան կարաս, մամ ջան, խոսա, մամ, խոսա, ասի, բարես, ինչ խոսա, մախեր, վտանգավոր է, ինչ ես խոսում, դու էր ախոսո։ Ասեց, ոչ ինչ, խոսա, մամ, խոսա, բայց ես չգիտեի, որ այդ վերջի, ու ինքը կտրուկ անջատեց, որ ասեցի, նո ջան, անջատի, վտանգավոր է։ Նորայր Պետրոսյանն իր ստորաբաժանման տղաների հետ զգալի կորուստներ է պատճառել հակառակորդին, խիզախորեն կատարել է հրամանատարության առաջադրած բոլոր խնդիրները, չխնայելով կյանքը հանուն հայրենիքի։ Հետմահու պարգևատրվել է արիության մեդալով։ Մայրը համոզված է, կրտսեր Նորայրն էլ դառնալու է ավագ եղբոր պես, ազնիվ, բարի ու հայրենասեր։ Չէ, որ լսելու է, ամեն ինչ պատմելու եմ իրան, ես արդեն մտածել եմ իրան, ոնց եմ պատմելու, ինչ աղբեր ունեց է, ինչ ուժեղ աղբեր ունեց է, ինչ բարի ու ազնիվ աղբեր ունեց է, ինքն էլ կմեծանա հայրենիքը սիրելով։ Հովհաննես Փարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։